Ուրեմն բարև ձեզ, իմ անունը Արտուր Տունյան է։ Ես ճիշտ ասած, ուրիշ լավ տեղեկել չեմ, թե դուք ինչ հետաքրքրություններ եւ ինչ առնություն եք ներկայացնում։ Ուսանողներ են բազմաթիվ մասնագիտությունները։ Շատ լավ։ Կարճ ասեմ EKENG-ը ինչ է, EKENG-ը ինչ է անում հանրապետությունում եւ նոր ծրագրերի մասին։ Պարզապես որ հեռանկարներ նաեւս էլեկտրոնային կառավարման է։ EKENG-ը ըստրուցան բացվածքի տեսակ ինչ նշանակում, նշանակում էլեկտրոնային կառավարման եւ հետապնդվածքների ներդրման գրասենյակ։ Համարով EKENG-ը։ Ինքը պետական ընկերություն է, 100% բաժնետոմս է Արմեն Հայաստանի Հանրապետությանը, կառավարվում է Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի կողմից որպես բաժնետեր և իրականացնում մի շարք ռազմավարական և ընթացիկ ծրագրեր կառավարության համար։ Ֆինանսավորում պետական ընկերություն չի ստանում, ու թվերը մի քիչ հին է, բայց մոտավորապես նույն շարժն է։ Մոտավորապես 157 միլիոն դրամ մենք ստանում ենք էլեկտրոնային ծրագրերից, 65 անձնագրերի պետական համակարգ կառավարելու համար 54 միլիոն և անցած տարիս 3 տարի մենք Հայաստանի Հանրապետության Microsoft ծրագրերի ներդրման պետական ծրագրերն էին, այդ տեղեկությունը ենք ասում։ Ըստ էության բարեկան մոտավորապես 70-ից 100 միլիոն հարկ վճարում, տարբեր տեսակի հարկեր, և մաքուր շահույթը այս տարի 26-30 միլիոն մաքուր շահույթ է լինում, որի կեսը բյուջեի փոխանցում։ Իսկ ընկերությունը ինքնաբավ է բյուջեից որևէ գումար չստանալով ստեղծում է շահույթ։ Հիմնական դերը EKENG-ի դա էլեկտրոնային ստորագրության հավաստագրման կենտրոնի դերն է։ Ուրեմն մենք ունենք տարապետությունում օրենք էլեկտրոնային թվային ստորագրության մասին, ինչով իսկ եթե կան իրավաբաններ, ես ինքս իրավաբան եմ մասնակցությամբ, հավասարեցվում է էլեկտրոնային թվային ստորագրությունը թղթային ստորագրության։ Այսինքն եթե դուք իրավում եք էլեկտրոնային թվային ստորագրություն, դա նույն իրավական ուժն ինչ որ էլեկտրոնային կարգը։ Մենք ունենք ուրեմն թողարկել ենք վերջի տարիների ընթացքում մոտ 1 միլիոնից ավել հավաստագրեր։ Հավաստագիրը դա էլեկտրոնային ստորագրության էլեմենտ է, այսինքն դա մի թվային շարք է, կոպիտ ասած, որը որ հնարավոր չէ բացահայտել, այդպես բացել ալգորիթմ է, բայց որը որ վավերացնում է, թե ում է պատկանում եւ այլն։ Թվային էլեկտրոնային ստորագրությունը սովորաբար ինչպես է գործում, պատկերացում կա, թե ավելի մանրամասն կարող է, այսինքն լինում է հիմնականում հանրապետությունում է համենից որ դրված է, այսպես կոչվում PKI ենթակառուցվածքը, այսինքն հանրային բանալիների ենթակառուցվածքը, որը գործում է հետևյալ սկզբունքով, կա հավաստագրման կենտրոն, որը թողարկում է յուրաքանչյուր անհատի անձի համար մեկ զույգ հավաստագրեր։ Մեկ հանրային հավաստագրերը, մեկը անհատական հավաստագրերն, այսինքն պատկերացեք նա ասեմ երկար թիվը կիսած է, ու այդ իրանք կոնսոլ են կինոներ որ համընկնում է, ուրեմն բռնեց, չի համընկնում արգրիթները, չբռնեց։ Այսինքն հանրային հավաստագրերը ընդհանուր պահում է հավաստագրման կենտրոնում, իսկ անհատական հավաստագրերը Հայաստանի Հանրապետություն համարենպես EKENG-ի պարագայում տեղադրված է ձեր նույնականացման քարտում։ Կարծում եմ ոմանք ունեն նույնականացման քարտ, ձեր նույնականացման քարտը թողարկելու պահին ոստիկանությունը թողարկում է, հարցում է կատարում էլեկտրոնային EKENG, EKENG դրամադրում է հավաստագիրը, որը տեղադրում է հենց ձեր քարտի մեջ։ Ընդ որում այդտեղ կա երկու հավաստագիր։ Մեկը կոչվում է նույնականացման authentication հավաստագիր և մյուսը ստորագրության հավաստագիր։ Նույնականացման հավաստագիրը գործում է դրամադրման պահին, այսինքն եթե դուք վերցնեք, փորձեք հիմա PIN կոդով բնականաբար գործել պետական կառավարման կայքեր, որտեղ որ ստորագրություն չի պահանջվում, ընդամենը ձեր ինքնությունը պարզելու համար PIN-ը ուզում է։ Այդ ժամանակ դուք հանգիստ կարողանում եք ուր գործել, կա օրինակների pension եւ այլն համակարգ։ Բայց եթե դուք ուզում եք կատարել ստորագրություն, այդ ժամանակ դուք պետք է EKENG-ին լրացուցիչ վճարեք, տարեկան սպասարկման վճար 3000 ֆրանկ, ու ձեր ստորագրությունը արդեն ակտիվ եւ ավելի մեկ տարվա ընթացքում։ Ընդ որում հետ ամեն ինչը կարող եք անել on-line, մեր կայքի միջոցով,
ձեր անձնական գրասենյակը մտնիք եւ ընդհանրապես ինչ-որպես ձեր նույնականացման քարտապետ ունենալ առանձնա չի լինի եւ քարտ կարդացող սա այսօր օգնություն եւ բնականաբար քաշի ծրագրել հավաստակել որպեսի համակարգիչի ճանաչի ինչ-որ բարդ process-ա բայց ես դուրս եկա Да, хорошо. Так. Որպեսի հավաստակները Հայաստանի Հանրապետությունը օգտագործում մի շարք համակարգերի արդեն տեղադրված է էլեկտրոնային ստորագրության մուտք գործելու կամ պետության հետ հարաբերվելու եղանակներ, հա։ Ամենապարզը ձեզ ասեմ հարկային հաշվետվություն։ Հայաստան Հանրապետությունում հիմա չկա որևէ տեսակի հարկային հաշվետվություն, որը որ հնարավոր է իրականացնել թղթով։ Բոլոր հարկային հաշվետվությունները հիմա Հայաստան Հանրապետությունում ներկայացվում են էլեկտրոնային եղանակով, որպեսզի դա կարողանաք անել, որ պետք է ունենաք եւ նույնականացման քարտ եւ լավեր ակտիվ էլեկտրոնային ստորագրություն, հակառակ դեպքում հարկային ծառայության կայքը ուղղակի չի ընդունի ձեր հաշվետվությունը։ Նույնքերպ հիմա Հայաստանում ներդրված է invoicing-ը, այսինքն կարող ենք երկուսները իրար հանդեպ երբ որ invoicing ներկայացնում ինչ-որ ծառայության աշխատանքի դիմաց, նույնիսկ դուքով է։ Այսինքն հիմնականում այս պահերությամբ մենք ունենք ներդրված մի շարք պետական մարմիններում դրա կիրառումը, հա, կադաստրի բիզնես ռեգիստրը, երկրաթոշակային համակարգ, լիցենզիաների տրամադրման համակարգ, ազդարար եւ այլն, հա։ Ու այդ իսկ պատճառով հիմնական այս պայմանությամբ հիմնական օգտատերերը ստորագրության ոչ թե քարտերի։ Մենք ունենք հանրապետություն մոտավորապես 750-ից 800 000 նույնականացման քարտեր թողարկված ընդհանրապես, սակայն ակտիվ ստորագրություն ունեցողները մոտ 80-ից 100 000 են, ովքեր են դրա կարող կառավել հիմնականում հաշվապահական ծառայություններ մատուցող անձ։ Որոնք կամ հուսափելի պետք է գրառվի։ Եթե պետք է հարցը լինում անցածքում տվել, հա։ Ինչանում նաև եկինքը մնացածը մի շատ հարկեր պատմեմ, մենք ունենք նաև շտեմարան, պետական ծառայողների հավ ծառայողների սոց պատհետակություն, երբ լսել եք, դա պետության կողմից սոցիալական օգնությունն է քաղ ծառայողների, մենք դրա շտեմարաններ ենք վարում, որի միջոցով քաղ ծառայողները կարող են ստանալ բժշկական սոցիալական օգնություններ։ Սա նոր ծրագիր չէ, բայց նոր ենք ներդնում էլեկտրոնային առողջապահության ծրագիրը, որը ավելի հայտնի է e-health մեր ծրագրության մեջ։ Իդեպ վաղը հավանաբար կառավարության որոշումը կլինի արդեն, որ կոնցեսիոներ ընկերության օպերատորը այդ պահանջ իր հավանությունը տրվում, եւ Հայաստան Հանրապետությունում դրանցից լիարժեք ներդրվում էլեկտրոնային առողջապահական համակարգ։ Սա Հանրապետությունում գրեթե խոշորագույն էլեկտրոնային համակարգն է լինելու, որովհետեւ սա վերաբերել է յուրաքանչյուրս։ Իրանց ներկայացնել հիմա փորձում բացատրել։ Համապարփակ մեծ համակարգ, հա, որտեղ ցանկացած անձի էլեկտրոնային բժշկական տվյալները պահվել։ Բոլոր գործողություններով, բոլոր, չգիտեմ, միջամտություններով եւ այլն եւ այլն, դա շատ կարճ բացատրեց։ Այո, այդ թվում այս կողմից բժշկական օնլայն ստորեր բանը կամ EMR, էլեկտրոնիկ մեդիկալ ռեկորդ, որը ըստ էության իբրև տվյալ անձի ամբողջական պատմությունը ժամանակագրական բոլոր տեսակի միջամտություն։ Հարցը տվեք։ Որ ժամանակ ժամանակ կարող է ժամանակ պահանջել ներդնելու համար ծրագիրը։ Հիմա հաստատ խնդիր կառաջանա։ Բացի դա, արդեն ներդրված է որոշակի ռեսուրսներ։ Այս պահը տարվա սկզբից գործողությունները գնում են, քանի որ մինչև օպերատորի հիմնումը մասնավոր եւ կառավարման հաստնելը ծրագիրը project management-ը ամենասկզբից կատարել է EKENG-ը, ու մշակողը հիմնականում եղել է Ericsson ընկերություն շվեդական հիդրոպովատական ընկերության միջոցով, իսկ սա շատ բարդ մեթ համակարգը, մենք սկսել ենք աշխատել 2009 թվականից։ Մշակումները ավարտվել են 2014-15 թվականին, իրականացվել է 6 հաստատություններում բժշկական,
ներդրման փուլը մենք սկսել ենք տարվա սկզբից։ Մինչև օպերատորի հիմնումը, որպես հիմնական օպերատորը, ԵԿԵՆԳ-ը իրականացնում է դրա սպասարկումը։ Իսկ ժամանակավոր օպերատորը հիմա ԵԿԵՆԳ-ն է։ Ներդրման փուլերը հետևյալ են։ Հիմնականում ներադրվել բոլոր այն հաստատություններ մարդի ներդրված տարվա սկզբից, որոնք որ պետական պատվերի շրջանակներում ֆինանսավորվում են իրականացնում։ Իսկ դա մոտավորապես 500 բժշկական հաստատություն։ Հիմա հիվանդանոցների համար տասերին ենք հանդրադառնում բացատրում։ Որպեսզի համակարգին հնարավորություն ունենան միանալու, հիվանդանոցի շատ բան պետք չի, բացի համակարգից և ինտերնետ հասանելու։ Օպերատորը երբ որ կգրանցվի, երբ կսկսի գործել, բնականաբար լինելու են տասեր, որոնք որ պետք է օպերատորին վճարվի, որպեսզի օպերատորը կարողանա և հետագա զարգացում համակարգի ապահովի և պատկերացնում եք ծրագրավ համակարգ քիչներ, սերվերներ, ստորիջներ և այն, հա՞։ Այո, օպերատորը մասնավոր կազմակերպություն։ Ինչպես իհարկե քննամիջազգային տենդը, տենդերի արդյունքները դա հաստատվում է հայաստանում։ Հաղթողը ֆորմալ կոչվում է Սայլեքս, շվեյցարական և Մեքսիս ապահով, պարտներներից մեկը հայկական գործընկերն է Էրիքսոն։ Էրիքսոնը ուղղակի միանգամից չի ուզում մտնի շուկա որպես հիմնում, բայց ինքը ամբողջապես հետևը կարող է հասանելիությունը լինում է կամ բուժական անձնակազմին, կամ տվյալ քաղաքացուն, եթե ինքը մտնում է իր էջը նայելու։ Եթե ստե ինտերնետը կարող եմ ավելի բան ցույց տալ։ Քաղաքացին ունեք ինտերնետ։ Հաճարի ունենալու համար։ Ինչպես։ Քաղաքացին ես վճարում եմ։ Քաղաքացին ոչ չի վճարում։ Վճարում են միայն բուժական հաստատությունները, որոնք որ համակարգի միանում են։ Բնականաբար բոլորն են միանում։ Ինչպես։ Բոլորի համար։ Դա էս բոլորի համար։ Հիվանդություններ կան, որոնք գախներ բաղում ու բժիշկներից, չէ՞։ Եթե դա ինչ-որ էլեմենտ HIV պոզիտիվն է, որ չգիտեմ, այստեղ եթե նշվի HIV պոզիտիվը տարբերակով չգիտեմ, ինչ դեպքում պետք է մնաք, չէ՞, հարցնեմ հիվանդներից։ Նայ, երբ որ դու գնում ես բժշկի, դու ունես ինքը բացահայտված HIV կոնկրետ բժշկի գիտի։ Չէ։ Կոնկրետ բժիշկը տեղական։ Հա, կոնկրետ ինչ-որ տեղական։ Հիմա եթե ուրիշ բժիշկ պետք է հիմա, ձեր ցանկությունը, չէ՞ որ հիմա։ Այդտեղ ասում եմ, եթե չի ուզում, ուրիշ հիմանը, որ հիմա։ Շատ լավ։ Ուրեմն հիմա ես այդտեղ խարբ կարդացող սարքն եմ, եթե ունենայի ցույց տալ, բայց համակարգի մուտքը դա։ Եթե ուզում ցույց տամ, թե ինչ-որ ինչպես է դա պաշտպանած։ Այս պահին, քանի որ դեռ արտական տվյալներ չկա, այս հնարավորությունը ունենք, բայց սա վերանալու է։ Լինելը երկու հնարավորություն, կամ EID-ով, կամ mobile ID-ով, mobile ID-ին անդրադառնամ ավելի մանրամասն պատկերացնի քիչ, այսինքն դու կարող ես համակարգ, որպես քաղաքացի կամ բժիշկ, մուտք գործել միայն ձեր այդ քարտով, ձեր PIN-ով և այլ, այդ դից խիստ անհատականացված իդենտիֆիկացիա։ Այդ ամեն բժիշկ տեսականոր է կարող ունենալ դոստում, բայց համակարգը այնպես է աշխատում և այնպես է ստեղծվել, որ այդ զասպոնկաները կան։ Այսինքն երբ որ դուք կգնաք HIV-ի հիվանդ որպես օրինակ, ասեք ինչ-որ բժշկի, որպես ինքը ձեզ հետազոտությունը դուք պետք է թույլատրեք համակարգը։ Եթե դուք չթույլատրեք ձեր պրոֆայլին դոստում, ինքը չի կարող։ Նույն ձևով դա տարբեր ռեժիմներ կա, թույլատրել բժշկին, թույլատրել բաժանմունքին, թույլատրել հիվանդանոցին, որոշակի ժամկետով եւ այլն։ Իսկ ես տեսնում եմ խարտի վրա ես եղել հետազոտություն անցա, այդ ես նայում եմ։ Բնականաբար ցանկացած գործողություն, որ կկատարեն հետազոտություն, որ կկատարեն ձեր հետ, դրա արդյունքները դուք ձեր անձնական էջում եք։ Ցանկացած դուք կարող եք փորձել, եթե քարտեր ունեք, տնից փորձեք, մուտք եք որոցում և դուք ձեր, այս որոցում դուք ինչ կտեսնենք հիմա, քանի որ սկզնական փուլում է, կտեսնենք ձեր տվյալները, կտեսնենք ձեր պոլիկլինիկա, որը դուք բոլորը կցագրված են, ինչ-որ պոլիկլինիկա, եթե դուք
պետք չէ, բայց ես ասում, ձեր կոնկրետ պոլիկլինիկան, ձեր կոնկրետ բժշկի անունը եւ այլն, հա? Այդքանը դուք չես պայմանը պետք ասում։ Իսկ անկետաները դեռ լրացված չէ։ Անկետաները լրացնելը մի քիչ խնդրահարույց է, որովհետեւ պատմի պատմությունը դժվար թե հիմա ինչ որ մեկը նստի ու լրացնի։ Բայց այո, պետք է առաջ նայել։ Նոր կա տարբեր տեսակետներ, որ ամբողջական անկետաներ կարող են լրացվի որոշակի կատեգորիայի պացիենտների համար, ասենք քրոնիկ հիվանդներ, հա, կամ որոշակի հիվանդություններով տարապող հիվանդներ, կամ երեխաները, որոնք ծնվում են առաջին իսկ օրվանից, մտքագրվում է, որ իրենց համար արդեն լինում է զրայական մաքուր պատճառ։ Չէ, քաղաքացի միշտ վճարում է հարկերի տեսքով, ծառայությունների տեսքով, բժշկական հաստատությունների։ Բնականաբար, եթե բժշկական հաստատությունը պետք է օպերատորի վճարի ինչ-որ ծախս, ինքը իր ծախսի մեջ դա ներառելու է, այսինքն ոչ թե դա իսկ բանը ասեմ, բան վճարը սկան ոչինչ չկա, ինքը ասում իմացել։ Համակարգի սերվերները այս պահին պահում են ԱԻՆ-ի արտակարգ իրավիճակների նախարարության սերվերային հանգույցում այս պահին, բայց իհարկե դեր հետական ողջանկանա, դա արդեն օպերատորի խնդիրն է։ Ինքը գնալով պետք է աչի, որովհետև տվյալները հենց առաջ են։ Հիմա ինչ կարող եք տեսնել, օրինակ, եթե մտնեք ArmSIG-ում, նույնիսկ առանց նույնականացնելու, կարող եք հանրապետության ցանկացած հիմա միացված հաստատություն տեսնել, հա, այս կետերով եք դիտնակ, կարող եք ցանկացած բժիշկ, որը որ այդ հաստատությունը աշխատում է իր մասնագիտականում եւ այլն տեսակ։ Ինչն ասած նկարներն են, մենք սկզբից միացրել էինք, ինքը ավտոմատ է բերում արդեն բնակության պետական ռեգիստրի ծանզագային տվյալը, բայց դժվար շատ ողքեցին, որ իրանց նկարները, հա, մի քիչ սիրուն չի, համակարգում կա հնարավորություն յուրաքանչյուրն կարող է իր նկարը բժիշկը դեպի Ինոտային հիվանդանոցներից եղել են, չէ, ասիկը չի եղել, եղել է Գորիս, Վանաձոր, Բալահովիտ, բանի, Համալսարանի հիվանդանոցը, ապահովագրական ընկերություն, այսինքն ընդ պիլոտները ընդամենը հասկանալու գործընթացը։ Առաջինը, չէ, առաջինը։ Այս պահին հիմա միացրած են 457 հաստատություններ, ինչն է հիմա միացրած, ես դες բարձրացրեցի։ Այսինքն բոլորի քարտերը զրոական միջոկային։ Ըստ էության այո։ Ըստ էության այո, որը պահանջ դեռ լրացնելու չկա։ Գիտեք ինչ եմ այս հարցի ձեզ, որովհետև շատ հաճախ որ գնում են հիվանդանոց, ասում են մի հատ տեսնենք, դուք ինչ հետազոտություն եք անցել այս ժամանակ։ Այո։ Եթե զրոական։ Ինչ որ մի փուլից պետքա սկսել։ Հիմա նույն ձևով ասել եք, թե զրոականը չանեք, չէ, պետք է անել։ Դրա համար ասացի, կլինեմ որոշակի ծախսը։ Գրանցվի նույնիսկ 5-ը։ Բայց եթե մարդը առողջ է, ինչ որ հետազոտություններ անցել է, պատկերում ճարելի աշխատանք։ Իսկ ստոմատոլոգիաները հիմա ձեզ ասեմ, երևի եթե ոչ բավ, ապա մեկ շաբաթ հետո լինել է նաև մեկ այդ առողջության որոշում, որով որ բոլոր հաստատությունները բժշկական, որոնք որ ծառայություն ստոմատոլոգիաներ, դերատներ, չգիտեմ, հետազոտական, իրանք եթե ունեն լիցենզիա, այսինքն փոփոխությունը կատարվում լիցենզիայի գործողության պայմանների մեջ։ Չեմ կարծում, եթե գնային արմավա հետաքրքիր, կարող ասել, սա չի գերազանցում այդ բժշկական հաստատությունների շրջանառության 1.5%։ Ծրագիրը սենց ասեմ, գրելը մի բան է, մշակելը, պայմանները, հետազոտությունները մի բան։ Ասեցի, մենք սկսել ենք մոտավորապես առաջնային հետազոտությունները 2009-10 թվականներին, իրականում տեղ առաջադրանք մշակվել է երևի 12 թվականին, 14-ին երևի եղել է մրցույթը, որոնք դա համաշխարհային բանկի ծրագիրը ֆինանսավորման, 14-16 թվականների ընթացքում ծրագիրն է որպես հոլդինգ մշակվել։
Բայց ամենամեջ ժամանակը ծախսվել է բիզնես պրոցեսները։ Հա, բայց ամենաբարդը ոչ թե ընդհանրապես ես ձեզ ասում չգիտեմ ծրագրավորման հետ ինչ կանով է առնչվում, բայց ծրագիր գրելը ամենա պարզակը, այսինքն ծրագրավորողին մասնագետին, եթե դու կարողանում ես խնդիրը դնել, ասել, ես եմ ուզում հստակ։ Ինքը դա շատ հեշտ կանի կտա։ Ամենաբարդ խնդիրը ծրագրի կառավարումն է։ Ինչ ես ուզում եւ ինչպես ես ուզում եւ ինչ հետեւանքներ կարա դա առաջացնի։ Այսինքն այդ մոդելը ձևավորել եւ դնել ծրագրավոր կոդինգի դեմը, հա, դա ամենաբարդ է։ Որտեւ հա ինքը կոդ ավարտում, ասես, ես թողանեմ մի սվար, կամես մի սվար, բայց պետք է իմանա, ասում ես թե չէ։ Ուրեմն ոչ Հայաստանի քաղաքացիների համար ստանդարտների մոտ։ Հա, իրենք կարող են համակարգում գրանցել, ուղղակի իրենց իդենտիֆիկատորը չլինի ՀԾՀ-ն։ Բանը, ՀԾՀ-ն։ Այն ծառայությունների սոցքարտի համարանիշը։ Իդեպ, մի անգամ ես ասեմ, Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոնային կառավարման առումով մենք ունենք իդենտիֆիկատորներ, որոնք կոչվում են ունիկալ իդենտիֆիկատորներ։ Եթե խոսքում է ֆիզանցած ասում, դա ուրտե անձնագրի համարնական, չգիտեմ, տարեթիվ, այլ դա ՀԾՀ-ն է, առանց ծառայությունների համարանիշ։ Բոլոր քաղաքացիները դա ունեն։ Ինչ ասեմ, եթե ունեք ունիկալացման քարտ, հետևը դրված։ Եթե չունեք, ապա օրենքով կարող եք դերթե նույնիսկ ֆորմուլա թե ոնց է հաշվում դեր։ Բոլորը սոցքարտ ունեն, սոցքարտ։ Բայց բոլորը սոցքարտ ունեն։ Դե աշխատության հենց դիմեք հաստատ կասեմ։ Ուրեմն քաղաքացին հենց ծնվում է, այդ պահից ինքը ստանում է իր սոց ծառայությունների համարանիշը։ Այդ միշտ նույնն է ամենում։ Մի դեպքում ամեն փոխում, եթե մարդը սերը փոխում է։ Հայաստանի օրենքը։ Հա, այնտեղ այսինքն որ օրենսդրության թույլատրված է։ Չգիտեմ օրենսդրության փաթեթը, բայց Որը զրուցում չէ։ Չէ, չէ նա։ Եթե դա, եթե որը ամբողջ ժամանակ անել գա։ Հա, դա ծավալի կողմ է։ Եթե օրենքում չնշված է, եթե սերը։ Դա ինչի՞ չի ասում, որը ձեր։ Այդ SSN համարանիշը օրենքով ալգորիթմը կամ լոգիկան, ֆորմուլայի կարելիած։ Այսինքն ինքը բաղկած, ինչ որ մեկը չի նստում գեներացնում համար ձեր համար։ Դա ավտոմատ գեներացիան է, կախված որը ծնվել, որ ամիսը, որ տարեթիվը, ձեր սերը, հա, չգիտեմ ինչ բառը դառնա։ Արյան։ Չէ, այն մի քանի պարամետրներ, որոնք որ ֆորմուլայով ձևավորում են ձեր ՀԾՀ-ը։ Ինչևիցե դա ունիկալ համարանիշ է, դա չկրկնվող համարանիշ է, եւ Հայաստանի բոլոր պետական կառավարման համակարգերում էլեկտրոնային, եթե անձնական տվյալ մշակում անհատի հետ կապված, դա ՀԾՀ-ն է։ Իրավաբանական անձանց դեպքում երկու ունիկալ կոդեր կա, դա ՀԲՀ կոչվածն է, հարկային փակ վճարողների հաշվարկման համարը, եւ նաեւ կա այսպես կոչված ձեռնարկության կոդ, չգիտեք ասել։ ՀԲՀ։ Եվ կա ձեռնարկության կոդը ավելի մանրամասն է գնում, այսինքն ընկերությունը կարող ունենալ մասնաճյուղեր, ասամեն մասնաճյուղի ձեռնարկության կոդը։ Մի հասկանալ եմ։ Իհարկե։ Այսինքն եթե յուրաքանչյուր ֆորմուլայի գործում կայք, այդտեղ մեզ միանգամից ասում են, թե մենք որ պոլիկլինիկա ենք գրանցված։ Այսինքն կայքը հագեցած այդ ամբողջական ինֆորմացիա, որ յուրաքանչյուր բուժհաստատություն, որ իրավունքի մոտ գործել է տվյալ կայք, գրանցված այսինքն։ Բոլոր տվյալները հիվանդի գնում է հենց կայք, միանգամից գրանցվում է բազայում։ Այո։ Այո, այս պահին դա բոլորը չի գրանցվում, բայց մոդուլները համակարգի հնարավորություն են տալիս եւ պահանջում են գրանցել։ Այս պահին ուրեք ասեմ, միացնելով այդ մոտ 500 հաստատությունները, պետության համար առաջնային խնդիրը երբ ու չեք մտածել, բայց ֆինանսների կառավարումն է։ Իսկ ինչա կատարվել մինչեւ համակարգը։ Մինչեւ համակարգը, եթե դες հետաքրքիրը կարող եմ բացատրել, կա պետական պատվեր հասկացություն, հա՞։ Պետական պատվերի բաշխումը լինում է սովորաբար պետական առողջապահական գործակալությունը, որը պայմանական ասենք պետական ապահովագրական ծառայությունը։ Երբ որ հիվանդանոց մուտք է գործում պացիենտը եւ որոշակի բուժում հաստանում,
այդ հաստատությունները բավականաչափ արդարացումներով հնարավորություն ունեին, որտեւ ամինչը թղթի վրա է կատարվում։ Այսպես կոչված սխեմական մագնիտով եւ գրիչով հաշվետվություն գրելով։ Այն մասերը, որոնք որ հաստատում են գրվում գրիչով, այն մասերը, որ միջև հաստումա պակ կարող է փոփոխվի մագնիտով, ռետինով ջնջելով եւ այլն։ Ինչա կատարվում տեխնիկապես, ինչ հնարավոր է անել ամենը։ Ես ոչ թե մեղադրանք եմ բերում, այլ հստակ ասում ինչա կատարվում։ Այսինքն կարող է պացիենտի գույ արիք վիրահատեն, բայց նկարագրեն, որ դա ասենք հաստ արիքի լուրջ վիրահատություն ուղուցք է։ Պետ պատվերի շրջանակում ֆինանսավորումը կախված է տարբեր համակարգերից, այդտեղ բարձրությունից, միջամտության եւ այլն։ Այսինքն շատ կոպիտ ասա, 10 միավոր ծառայությունը կարող է ներկայացնել 100 միավոր։ Հա, լիմիտի բողոցում։ Դու դա շատ դեպքը լիմիտի բողոցում ասածը դա էլ մեր EKENG-ի հարցումն է, որովհետեւ EKENG-ը ներառում է ավիատոմսերի համակարգը պետական, այդ բարակապակցությունը տեղից է եկել։ Հա, միջև է դա, պրինցիպ գողությունները դեռ կարող եմ առանց մասին ավելի դետալացված պատմել։ Վերադառնանք նշումցան։ Որպեսզի այդ ամենը չկատարվի, ինչ են կատարվում, հա։ Տարբեր պայմանություններով կարող է բուժ հաստատության ղեկավարը կառնավորվի վերադասմարմի հետ, վերադասմարմում նրա հետ։ Այսինքն այդ բաշխումը ոչ արդար է, անկառավարելի եւ բավականաչափ կորուստներ է լինում։ Ստուգողները իջակի չեն դստում։ Պատկերացրեք թղթի վրա է հիմնականում այդ շարժերը։ Արտաքին ստուգողը, եթե գա ուզենա ստուգի, այդ թղթերը հնարավոր չէ այդքան ստուգել, գումարած դրան ամբողջ բժշկական բառապաշարը, եւ եթե նույնիսկ իրականում եմ ասում, ինչ որ ստուգող ցանկություն ունենա եզրակացություն ունենա վերստի ուրիշ բժշկից կամ հաստատությունից, իմացեք, որ բժշկների մոտ շատ լավ կորպորատիվ սոլիդարնեսը գոյություն ունի։ Իրանք իրարժեք գործ են տեսել։ Այսինքն ինչա կատարվել մայիսից անցել ամբողջապես այս համակարգի վրա ֆինանսական հոսքերը պետ բան։ Արդեն առելի տնտեսում է աննկարագրել։ Երբ որ մենք սաներ ենք դրել, յուրաքանչյուր քաղաքացի կցագրվել է իր օրենքինքը։ Ես որ ասում եմ ներդնել, պատկերացեք ինչա տեղի ունեմ, այստեղ ոչ մեկ չի նստում, էլի դրա ուն ազգանու ձեռքը բավական որ կկցագրում։ Կա այդ ՀՀ, կա այս ծրագիրը շարքակված պետական բնակության ռեգիստրի դատաբազայի հետ, եւ այդ տվյալները ավտոմատ սինխրոնիզացիան դնում եւ քաշվում են։ Այսինքն քեզ համեցա, որ մարդ մահանալու անկետան չի ջնջվում այն։ Անկետան չի ջնջվում, բայց տեղեկությունը կգա, որ մարդը մահացել է։ Չէ, storage-ը արումով, բնականաբար զբաղեցնում, բնականաբար ապրելու աճելու է, ու դրա համար բնականաբար վճար է դարձնելու, որպեսզի storage-ը կարողանան ապահովեն օպերատորը։ Դա ասում է լայնանալու։ Ձեզ հետ իրականում մարդու կյանքի հետ կապված կամ մարդու առողջության հետ կապված տվյալները չեմ կարծում, որ հնարավոր է ջնջել ավելի քիչ քան 50 տարի, քան 2-3 հետ, ասեմ ինչու, օրինակ։ Հնարավոր է պետք լինի մարդու գենետիկական ինչ-որ կապեր ճշտել։ Այսինքն դրանք նույնիսկ արխիվացման առում մարդը, քանի ողջ չէ, դա 100% պահպանվում է իր մասին տվյալները, իսկ մահանալուց հետո առնվազն 50 տարի պետք է պահպանվի։ Այսինքն դա դրական է, դա ծրագիր է, որ այդքան տարի բոլոր տվյալները պահպանվում են։ Կայքը ասեմ, կայքը դա ծրագիր է, ինչքան ուզում եք լցրել, եթե դուք կապահովեք նաև դրա հետևից storage-ը, այսպես ասած, պահպանման հնարավորությունը։ Մեզ փողերի հետ կապված, դա ուզում ասեմ։ Դե մեզ փողերի հետ կապված, բնականաբար մեզ փողերի հետ կապված, բայց ես եմ ասում, այդ փողերը չի գերազանցելու ամբողջ բժշկական ոլորտին ուղղող ծառսերի 1.5%։ Բայց արդյոք բժշկական հաստատությունների կարողությունը դա ներկայացնի հանրությանը։ Համաշխարհային զարգացման ինչ-որ բան չի ներառում իրենց օրինակ։ Հերթով հարցերը տվեք, որովհետև թարմ եք չեմ։ Ինչպես նահասել։ Արդյոք տենց կներկայացվի հանրությանը, հարցը տեղյակ ունի, որ այդ ամենը շատ 1.5% ավելի 10-15, որ ժողովուրդը դրա համար մի հիվանդացեք, որովհետև
հիմա իր հարցնում եք հիվանդանալուց հիվանդանակ թե չէ։ Միշտ արդյունքում։ Չէ, թանգացումը էլ եմ ասում, այդ արդեն տնտեսվել է, այդ 1.5%-ը չէ, արդեն մոտ 23%-ը տնտեսվում ենք ընդհանուր մեր պատվերի շրջանակում։ Որովհետև ես ձեզ օրինակ բերեմ, ես նույն համակցման արդյունքում պարզվելա հետևյալը, որ մենք 10 հազարավոր մարդիկ ունենք, որ կցակրված են որոշակի պոլիտիկաների, բայց այդ մարդիկ կամ մահացել են, կամ գոյություն չունեն, կամ վաղուց Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն։ Հիմա բացատրեմ ինչի արդյունք է դրել, էլի։ Պոլիտիկաները, երբ որ ֆինանսավորում են ստանում, նրանք ստանում են ոչ թե ձեր այցով, կոչվում է per capita, հա, քանակով։ Ամեն մի պոլիկլինիկային, ասենք, կցակերված է ինչ-որ քանակի պացիենտ հնարավոր։ Դուք կարող եք պոլիկլինիկան գնալ, չգնաք 3 տարի, բայց ինքը գումարը ստանում է։ Այդ քանակության համար գումարը ստանում է։ Ու եթե իրականում 10,000 հոգի է, բայց գրված է 12,000, ինքը 12,000-ի համար է ստանում, չէ՞ per capita։ Հիմա այդ ամեն ինչը մաքրվեց։ Հիմա ինքը իրական պատկի լինի։ Արդեն ստացվեց, որ կան դասը։ Ցավոք, բայց հողակուսով ես դիմա դրեց։ Ինձ հետա գիտում է, եթե այս տրայգին ներդում ենք, հա, արդեն ներդում հացա։ Մի քանի տարի հետո կամ բում ավաճացել, որինակ եթե այդ ձեր ասացով, հա, պոլիտիկաները գումար են ստանում դեղը տեղ, որ այն ինչ է ստանում անվճար բաժանելու համար, եթե իրանք տակով Եթե ձեզ հետաքրքրի ցանկացած ինովացիոն պրոյեկտի դիմադրություն, եթե ես կարող եմ բազմաթիվ նման օրինակներ բերեմ, որ ես ասեմ։ Սկսած 2002 թվականից։ Դատական համակարգ, որ դատավորները ընդհանրապես անձեռնմխել են համար, այլ ուրիշ ինչ-որ նորաբուծություն անել համակարգ դնել է տարելի տանջանքը։ Բնականաբար դիմադրությունը ներկա է։ Բնականաբար ինչ-որ մարդը շահի կապում է, նույն այդ պրիմիտիվ գողության տոմսը, գիտեք ինչ, դա չէ՞ պայքարում են մենք։ Միջև հիմա փորձում են պայքարել, որ եկեք հետ մեխանիզմները բերեք։ Հետ պրիմիտիվ գողության մեխանիզմները նորից ներդրեք։ Այդ պրիմիտիվ Այդ մասով չինովնիկ է, բայց չինովնիկի մտածելակերպել ունեմ էլ, այս պետական կառավարման դիմ։ Բնականաբար նույն պետությունում լինում են մարդիկ կամ լինում են հողակներ, որոնք որ փորձում են ինչ-որ բան փոխել, այդպես մի նայեք, որ ամեն ինչ վատ է ու վատ է, հա։ Կա դիմադրություն, ներքին դիմադրություն, արտաքին դիմադրություն, բայց այդ դիմադրությունները հնարավոր է հաղթահարել այդ շատ բան կախվածավորում, այսպես կոչված քաղաքական կանքից։ Հիմա ամեն ինչ մեջ տամ եմ նախագահի մակարդակ հասցնել, էլի, որ նախագահ ուզի կանի։ Կան հիմա արդեն արդյունք է դուզում տալ։ Քաղաքականացնել։ Մի քաղաքականացնել, որտեղ տարբեր մակարդակների եւ տարբեր դիմադրությունների հարցեր են, կամ տարբեր քաղաքական կամքերի։ Հիմա կարող ես ոլորտում ասենք առաջապահության նախարարության կամքը բավարար է ներդնել համար։ Ասենք ուզում ասեմ, այդքան պարշի կամ գիտես միանշանակ մի ընկալեք երբևիցե, որ այ եթե պետությունն է, պետությունում լավ բան չի կարելի։ Չէ, պետությունը այնքան լավ բան անում, որ այո, PR-ի մասը միգուցե ոչ միշտ լավ ներկայացում, որովհետև PR-ը անելու համար էլ է նման։ Ամեն ինչ լավ բան անելը հնարավոր չէ, այտենց բոլորը տեսեք, ի՞նչ լավ բան կա։ Բայց բաները արվում է, որոշակի փոփոխություն լինում է, ունես միանշանակ։ Հիմա այս մասով այո, լինելու է դիմադրություն, թեև արդեն գիտակցության բոլորը հասկանում են հիմնականում հաստատությունները, որ անխուսափելի է։ Լիցենզիայի մասին որոշման մեջ կլինի փոփոխություն, որտեղ լիցենզիայի պայմանների փոփոխությունը նախատեսում է օրենքով առնվազն 6 ամիս առաջ տեղեկացում։ Այսինքն, հենց որ կընդունվի որոշումը, ուժի մեջ կմտնի միայն 6 ամիս հետո, դա մոտավորապես փետրվար
ենթադրաբար, մարտավիս, դրանից հետո պարտադիր արինում բոլոր այն անձանց հաստատությունների համար, որոնք ընդհանրապես բժշկական ծառայություն են ապացուցում։ Դա կլինի դեպատում, դա կլինի ատամնաբույժ, դա կլինի լաբորատորիա եւ այլն։ Դուք գիտեք ինչ արելի բանները հասուցի են դրանք։ Տերապետ։ Ինչքան սերտ կա տերապետ։ Մեր կողմից։ Ինձ ասում արելի գումարն է, նույնը դեղատնային գործունեության մեջ։ Դեղատնային գործունեության մեջ չհարգող սև շրջանառությունը շատ ավելի մեծ է, քան իրականում այսպես միջոց հարգող շրջանառությունը, եթե դες եք։ Դա արելի գումարն է։ Հա, բայց համաձայնված է, որ փոխում է։ Իսկ տեղեկատվություն EKENG-ի մասին կարող են տեղեկանալ երեխաները։ Հա, իհարկե։ Եվ մնացած բոլորը, ասենք, կայքում ամենը կա։ Ամենը բնականաբար դες չկա, հիմա փորձեմ վերադառնալ EKENG-ի դրա։ Պարզապես մեր ժամանակն արդեն գրացել է։ Մենք չէ ժամանակ ունենք։ Արդեն 10 րոպե գերազանցել ենք։ Լավ։ Լավ, եկեք սենց ասում երեխեք։ EKENG-ի կայքը կա, ոչ մա EKENG.EN։ Այնտեղ իհարկե բոլոր մանրամասները այս ամեն ինչը չկա, բայց ընդհանուր պատկերացում կարող եք ունենալ։ Այսպես կարում, եթե թույլ տաք այս պրեզենտացիան մենք ավարտ մեր կայքում դնենք։ Պրեզենտացիան շատ քիչ բան կտեսնենք, եթե չբարձրացնենք, փորձում կարևորագույն բաներ ասեմ։ EKENG-ը նաև անում է հետևյալը։ ԵԱՏՄ-ի շրջանակներում այսպես կոչված շլյուզ կա։ Շլյուզը ինչա, դա սերվերային համակարգա, որի միջոցով էլեկտրոնային տեղեկատվությունը Հայաստանի Հանրապետության միջև Եվրասիական տնտեսական հանձնաժողովի եւ անդամ երկրների միջև փոխանակվում։ Շատ կոպիտ ասեմ, ասենք այս սկզբնական փուլում, երբ որ մենք բեքափ չունենք, եղել են դեպքեր, երբ համակարգը ինչ որ պատճառով անջատվել է սերվերը, ու ասենք ֆորերը, որոնք որ լավ բաղադրին չեն կարող անցնել, միջով մեր համակարգը ինչ միացնենք դուք, որովհետեւ առանց այդ տեղեկատվության փոխանակման հնարավոր չի ձևակերպել։ Դա մեկ այլ ֆունկցիա է, պլյուս Եվրամիության հետ մենք ծրագրեր ունենք, եւ ինչ ասեմ, դրսում կան շատ ծրագրեր, որտեղ կայքին դեպքեր ունենք։ Ես հետ ասել եմ, եթե ես փակը ցանում եմ տամ, զանգեք, գրեք, չեմ ուսումնա, որը որ գործում է Էստոնիայում եւ Բալթյան միջակայք երկրներում, ինչը հնարավորություն է տալիս ձեր հեռախոսի SIM քարտի մեջ ունենալ այդ հավաստագրերը, որոնք որ հիմա մենք ունենք նույնականացման քարտի մեջ։ Այսինքն, երբ որ դուք վաղուսոր ուզենաք ինչ-որ կայթ ֆուդ գործել, հաստատուց ծորագրել, եւ այլն, դուք ոչ թե քարտ ռիդեր եւ նման բարձությունների հետ պետք է առնչվեք, այլ հեռախոսի համարվել ձեր մուտքային կայքում ստանում եք համապատասխան հաղորդակցություն հեռախոսի վրա, PIN կոդը մուտքագրում եք եւ դուք հայտնում եք այդ կայքում եւ համակարգը ձեզ արդեն խիստ նույնականացնում ճանաչում որ դուք։ Այս դուք եք պատասխանել այս համակարգը։ Չէ, հավ ավանաբար քարտուղարուհի ավելա մեյլով գրեք։ Կարող եմ ասել, բայց շատ ժամանակ ավա չդերսնեմ։ Գրեք 091 40 76 20 այո, բայց որ չվերցնեմ, չնեղանաք հանդիպումներ, քննարկումներ եւ ավելի լավ գրեք այդ դեպքում։ Իմեյլը ամենահարմար կարելի է։ Լավ, դեզ շնորհակալություն, դեզ հաջողություն։